չկա ավելի մի հաճելի բան լսել, քան կլսենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի մասին։ Կլսենք մեկի մասին, ով մեր բարի հովիվն է, մեր քաղցր, թանկագին, մեզ անչափ շատ սիրող, մեզ համար ոչինչ չխնայող, մեզ համար իր ամենալավագույնը զոհաբերելու պատրաստ մեր Տերն է։ Որքան մենք նրա մասին խոսենք, ուզենանք Քրիստոսի առաքինությունները, նրա սերը, նրա մեծությունը, մենք բացատրել սա անկարելի է մարդկային լեզվով, սա անկարելի է նույնիսկ զգալ մարդկային սրտով։ Սա մենք կարող ենք հասկանալ միայն Սուրբ Հոգու հայտնությամբ, երբ որ Տերն է մեզ բացում, տալիս հայտնություն հասկանալու այն, մենք ուրիշ ձևով ենք ընկալում։ Համենայնդեպս ինչեր, որքան մենք թեկուզ մի քիչ աղքատիկ ներկայացնենք կամ չկարողանանք լիարժեք բացատրել, բայց գոնե մեր սրտի, մեր ճանաչողության չափով մենք ուզում ենք մեր գովքը, մեր երախտագիտությունը, մեր պարծանքը հայտնել մեր Տիրոջ վրայով, որովհետև նա մեզ անչափ սիրող եւ մեզ փրկագնող մեր Հիսուս Տերն է։ Հալելույա։ Ամեն։ Սաղմոս 23-ը, որ մենք ուսումնասիրեցինք որոշակի չափով որպես նախաբան, կան գառանք, որ Հիսուս Քրիստոսը մեր հովիվն էր, չէ՞։ Նա մեր բարի հովիվն էր։ Հրյաները գայթակղվում էին այդ հովիվ անունը լսելուց, որովհետև հովիվ բառը բնութագրվում էր Եհովա բառով, հոմանիշն էր Եհովայի, ով կհամարձակվեր կանգնել հրյաների մեջ եւ ասել ես Եհովան եմ։ Տեղում քարերով կսպանեին։ Նրանց վրա Քրիստոսի ասածը այս նույն ներգործությունն էր թողնում, բայց միթե դա այդպես չէր, դա այդպես էր, ուղղակի մարդիկ չէին հասկանում։ Նույնիսկ իր կյանքի վերջում, երբ որ Տեր Հիսուսին ուզում էին դատապարտել, ասացին, ասա ով ես դու, նա ասաց, ես Քրիստոսն եմ, կենդանի Աստծո որդի։ Սա պատճառ եղավ, որպեսզի նրանք ասեն, ահա մեր ակաշներով լսեցինք, ինչ պետք է մեզ վկայել, եւ նրան դատապարտեցին մահապատժի։ Այսինքն, այն ինչ որ նրանք ուզում էին լսել, ոչ թե ճշմարտությունն էր, այլ Քրիստոսը իր բերանով թող ասեր, որ ես Աստծո որդին եմ, եւ դա բավարար էր նրանց, որպեսզի նրանք իրենց սրտի ուզածը կատարեին։ Բայց դա չէ նշանակում, որ դա ճիշտ չէ։ Հիսուս Քրիստոսը կանգ առանք, որ բարի հովիվն էր, այնուհետև նայեցինք, որ նա ոչ միայն բարի հովիվն էր, այլ մեծ հովիվն էր, այնուհետև կանգ առանք, որ նա հովվապետն էր, Աստծո գառը եւ մեր հոգիների տեսուչը։ Բոլորը ոչխարների պես էինք, բայց այժմ դարձանք ձեր հոգիների հովվի տեսչի մոտ, Հիսուս Քրիստոսի մոտ։ Այնուհետև մենք կանգ առանք, որ 23 սաղմոսը գտնվում էր որ սաղմոսների միջև, 22 եւ 24 սաղմոսների միջև, որպեսզի 23 սաղմոսը իրականանար մեր կյանքում եւ Հիսուս Քրիստոսը դառնար մեր հովիվը, հարկ էր, որ նա անցներ 22 սաղմոսով, որը տառապանքների եւ չարչարանքների սաղմոս է։ 22 սաղմոսը բնութագրում է, թե նա ինչով պետք է անցներ, որպեսզի դառնար մեր հովիվը եւ ի վերջո մեզ մտցներ հայտնական դռներից ներս, փառքով, պատվով պսակված։ Եթե մենք չկարողանանք այս 3 սաղմոսները իրար հետ կապել, 23 սաղմոսը ընդհանրապես մի հատ քննադատական, մի հատ գեղեցիկ բանաստեղծություն կհնչի, բայց սա իրականություն դարձավ, երբ որ Հիսուս Քրիստոս հանձն առավ Եսայիա մարգարեության 53-րդ գլուխը ամբողջապես իր վրա ընդունելու, որպեսզի դառնար իմ եւ քո բարի հովիվը, որպեսզի դառնար իմ եւ քո խնամակալը, որպեսզի կարողանար մեր իսկապես անցկացնել հավիտենական այն դռներից այն կողմ, որտեղ մենք պետք է լիարժեք ճաշակենք դրա քաղցրությունը, լիարժեք ճաշակենք այն ամեն օրհնությունները, որ Աստված իր որդիով մեզ համար պատրաստել էր։ Եթե մենք կենդանի Աստծո հետ գործ ունենք, մենք եւս պետք է լինենք կենդանի քրիստոնյաներ, որովհետեւ Աստված մեռելների Աստվածը չէ։ Նա ասաց, ես կենդանիների Աստվածն եմ եւ ոչ թե մեռելների Աստվածը։ Եթե Աստված Աբրահամի մասին է խոսում, ունի կենդանի փոխհարաբերությունը այժմ էլ Աբրահամի հետ, որովհետև Աբրահամը մեզ համար է մեռած, բայց ոչ Աստծո համար։ Իսկ մենք որ հիմա ապրում ենք, ինչպես ենք ապրում։ Եփեսացիների թղթում գրված է, որ դուք որ ձեր մեղքերի եւ անցանքների մեջ մեռած եք եւ Աստված ձեզ կենդանացրեց, չէ՞, Քրիստոս ձեզ կենդանացրեց։ Այսինքն հնարավոր է, որ մարդը ապրի ֆիզիկապես, բայց Աստծո համար նա համարի որպես մեռած։ Հնարավոր է, որ աշխարհը քեզ համարի մեռած, բայց դու Աստծո համար լինես որպես կենդանի։ Մենք որ նոր ապաշխարեցինք, մեզ ասում են դու մեր համար մեռած եք, всё, չկաք։ Իրապես մեռած ենք արդեն այս հասարակության համար, բայց կենդանի ենք Աստծո համար։ Հետո եղավ այնպես, որ կամաց այս ջուրը մեռելները սկսեցին շատանալ։ Այն մեռելները, ովքեր Քրիստոսի համար էին պատրաստ մեռնել։ Եվ ենք ուրախ ենք սրա համար, որովհետև սա սկսեց մեկը, որը մարդ չէ, եւ այն ինչ որ Տերը սկսում է, նաեւ ավարտում է։ Հովիվը եւ ոչխարը պետք է ունենան կենդանի փոխհարաբերություններ եւ հովիվը որպես կենդանի գործակից
կարող է խնամել իր հոտը, ճանաչում է իր հոտը, կերակրում է իր հոտը, պաշտպանում է իր հոտը, մենք սրա վրա ենք կանգ առնել։ Կանգ առանք նաև պատկանելիության վրա, որ եթե Տերը իմ հովիվն է, ես նրա ոչխարն եմ, ես նրա գառն եմ, այսինքն ես պատկանում եմ նրան։ Եվ այս պատկանելիությունը շատ կարևոր է եւ մեզ հայրը տվեց Հիսուսին։ Հիշում եք։ Հովհաննես 10:29 իմ հայրը, որ նրանց ինձ տվեց։ Այսինքն Քրիստոսը թանկ է գնահատում քեզ եւ հենց այնպես քեզ որևէ մեկին չի զիջի։ Ինչ պատճառով, որովհետեւ քեզ հայրն է նվիրել Հիսուսին։ Իսկ Հիսուսի համար հոր տվածը թանկ է եւ բարձր է ամեն ինչից։ Այսինքն մենք հենց այնպես, ինչպես որ մենք շատերս հասկանում ենք, մի տեղից գտած կոպեկ չենք, 10 դրամ չենք կամ մի լումա չենք, որ Հիսուսը գտավ, գրպանից կորավ, ասեց դելա, ոչինչ, եղածն ինչ էր։ Ոչ։ Յուրաքանչյուրս թանկ արժենք նրա համար, որովհետև հայրը տվեց մեզ նրան։ Յուրաքանչյուրս եկանք Հիսուս Քրիստոսին, որովհետև հայրը ձգեց մեզ։ Դուք գիտեք, որ ոչ մեկը չի կարող գալ Քրիստոսին, եթե հայրը ձեզ չձգեր։ Եթե դուք ուշադիր հիշեք ձեր ապաշխարությունը, հասկանաք, ես չհասկացա ոնց հավատացի։ Ես չեմ հասկանում ոնց եղավ, որ իմ սրտի մեջ մտավ։ Հայրն էր։ Եվ Սուրբ Հոգին էր, որ մեզ տանում էր դեպի Տիրոջը։ Կանգ ենք առել փրկագնության, ծնունդ հոտի մեջ, ծնունդ նաև հոտից դուրս վիճակների վրա, որ Աստված ճանաչում է մեզ, գիտի մեր վիճակը, գիտի քո ցավերը, գիտի դու ինչ վիճակի մեջ ես, քո ընդունակությունները գիտի, քո պահանջները գիտի, եւ նա հոգ է տանում քեզ համար։ Այսօր շարունակենք մեր անձնական կիսա թողած նյութը։ Իմ ոչխարները իմ ձայնը լսում են եւ գալիս են իմ հետևից։ Ինչ է նշանակում լսել Քրիստոսի ձայնը։ Սա չեմ կարծում, թե մենք կընդունենք որպես լոկ ուղղակի միայն նրա ֆիզիկական ձայնը լսելը։ Ես Քրիստոսի ֆիզիկական ձայնը չեմ լսել իմ ականջով անձնապես, բայց գնացել եմ նրա հետևից։ Արդյոք սա ինչպիսի ձայն է։ Սա ներքին ձայն է, սա հոգու ձայն է։ Հնարավոր է Քրիստոսը խոսի քո սրտի հետ հենց հիմա նստած, դու զգաս, որ նա է խոսում քո սրտին, բայց ֆիզիկական ձևով չլսես նրա ձայնը։ Եղել է ժամանակներ, որ եթե որևէ քարոզիչ քարոզում է, դուք լսում եք, զգաս, ասում ես Տերն է խոսում։ Բայց մարդն է խոսում։ Կարող է Տերը խոսել մարդի միջոցով, կարող է խոսել։ Կարող է Սատանան խոսել մարդի միջոցով, կարող է խոսել։ Ուրեմն մենք որպես Աստծո գործակիցներ Տերը կարող է ընտրել որպես անոթ քեզանով խոսելու եւ քեզանով հոսելու։ Որովհետեւ գրված է, որ ես նրանց մեջ պիտի բնակվեմ, նրանցով պիտի ընթանամ, նրանց համար Աստված պիտի լինեմ եւ նրանք ինձ համար պետք է լինեն որպես զավակներ ու դուստրեր։ Իմ ոչխարները լսում են իմ ձայնը։ Առաջին, իսկ ասեմ, եթե որևէ անգամ մենք լսում ենք ավետարանի բարի լուրը, Քրիստոսն է խոսում քեզ հետ։ Եթե որևէ մեկը կասի, «Ո մարդիկ, լսեցեք Աստծո որդին եւ ապաշխարեցեք, դարձի եկեք ձեր մեղքերից, որովհետեւ Հիսուս Քրիստոս ձեր համար մեռավ», իշեք, սա Տերն է խոսում քեզ հետ։ Ուրեմն, ավետարանչության յուրաքանչյուր պատգամ, որն ուղղված է քո սրտին, Տերն է խոսում քեզ հետ։ Գրված է, որ բազմաթիվ ձևերով Աստված խոսեց ձեր հայրերի հետ։ Բազմաթիվ միջոցներով Աստված խոսեց ձեր հայրերի հետ, մարգարեների միջոցով եւ վերջում էլ իր որդու միջոցով։ Ոստի, եթե մենք այստեղ մեր մեջ ունենք մարդիկ, որոնք առաջին անգամ լսում են ավետարանի բարի լուրը, իշեք, Տերը խոսում է քեզ հետ։ Բայց միայն Տերը չի խոսում մարդկանց հետ առաջին անգամ եւ վերջին անգամ։ Տերը կարող է խոսել նաեւ նրանց հետ, ովքեր լսում են արդարացման խոսքը, ովքեր աճում են իր եկեղեցում սրտին եւ հասակ առնելով։ Տերը ամեն անգամ խոսում է քեզ հետ։ Եթե դու որևէ սխալմունքի մեջ ես եւ ավետարանի խոսքը հասնում է քո ականջներին եւ դու զգում ես, որ հենց այդ մարդն ես, Տերը խոսում է քեզ հետ։ Եթե դու խաբեբայության մեջ ես, գողության մեջ ես, անբարոյության մեջ ես, ինչ-որ մի վիճակի մեջ ես եւ խոսքը հասնում է քեզ, դու լսում ես, հիշի, Տերն է խոսում քեզ հետ։ Դու մի ընդունիր պատահական, երբ դու հասկանում ես, որ այն վերաբերում է քեզ եւ ավետարանի խոսքն է սա նշանակում է, որ Տերը քեզ հետ խոսում է։ Իսկ դու լսում ես արդյոք նրա ձայնը թե ոչ, սա է կարևոր։ Մարգարեն ասում էր, Տերը մարգարին ասաց, որ գնա այս ժողովրդին ասա, եւ նրանք իմ խոսքերը ախուշելի նվագածուի պես կլսեն, սակայն երբեք ի գործ չեն դնի այն։ Մենք չլինենք այսպեսին, որ մենք կլսենք ուղղակի մի լավ երգի պես, հետո այդ երգը կմոռանանք ու կանցնի։
Յուրաքանչյուր խոսք, որ Աստված խոսում է մեր սրտին, սրանք կարևոր նշանակություն ունեն, եւ եթե մենք իրապես Քրիստոսի ոչխարներն ենք, կլսենք նրա ձայնը։ Կլսենք ու լսելով կլսենք։ Երկրորդ լսելու մասին, երբ որ խոսում ենք, նշանակում է կատարել եւ հետևել նրան։ Համաձայն եք։ Այսինքն, եթե մենք դրա ոչխարներն ենք, լսում ենք նրա ձայնը։ Ով է Քրիստոսի ոչխարը։ Դուք կլսեք նրա ձայնը։ Բայց եթե դուք ասում եմ մեր եկեղեցու յուրաքանչյուր անդամի, որ նստած է, եթե դու կլսես, բայց նրա խոսքը բանի դեր չես դնի եւ չես կատարի այն, ինչ նա է քեզնից ուզում, նշանակում է դու Քրիստոսի չես լսում։ Իսկ եթե չես լսում Քրիստոսին, կարելի է կասկածել քեզ վրա, թե արդյոք դու Քրիստոսի ոչխարն ես թե ոչ, որտեղ Տերն ասաց. «Իմ ոչխարները իմ ձայնը լսում են եւ զանազանում են եւ գալիս են իմ հետևից»։ Ոչխարը հասկանում է իր հովվին եւ հովիվն էլ հասկանում է իր ոչխարին։ Օրինակ, անգամ սովորական առօրյա կյանքում էլ եթե ոչխարներ ոմանք պահում եք, ոչխարների նո գրական ինչ-որ թվականությամբ չեք խոսում դրանց հետ, կամ անունացել բարի ջան, արի առավոտյան արթնացի, որովհետեւ շուտ պիտի գնանք արոտ։ Այդպես ով է դες ոչխարի հետ խոսում։ Եթե դες խոսեք, մարդիկ խնդան ձեր, ասեն, ես մի բան պատահել է այս մարդը։ Մենք գիտենք, որ ոչխարը հայերեն չգիտի։ Ոչխարը թվաբանություններ չգիտի։ Ով է եղել ոչխարի հետ նարդի խաղա, կամ ինչ-որ մի հարց լուծի, կամ խորհուրդ հարցնի։ Չէ, մենք գիտենք, որ ոչխարի մակարդակը եւ ընդունակությունը ցածր է։ Հովիվը շատ բարձր է։ Եթե հովիվը խելացի է, ոչխարի հետ խոսում է ոչխարի լեզվով։ Ահա թե ինչու մեր Տերը թողեց երկնքի փառքը, երկիր եկավ, ցածրացավ, մարդացավ, ծառայի աստիճան, մարդի կերպարանք առնելով, մարդի լեզվով մարդի հետ խոսելու։ Հիսուսը երկրի վրա խոսեց եբրայերեն լեզվով։ Հрьяաների հետ։ Ինչու եբրայերեն խոսեց, որպեսզի հասկանան։ Ինչու էր նա առակներով խոսում, որպեսզի հասկանան։ Ինչու էր երկրային օրինակներ բերում, որպեսզի հասկանան։ Եվ եթե ձեր կյանքում որևէ մարգարեություն, կամ որևէ հայտնություն, կամ որևէ երազ կլինի, որը դուք չեք հասկանա այդպես էլ, Տերը չի խոսել ձեր հետ։ Տերը չի խոսի այնպիսի անհայտ բաներ, որ դու չհասկանաս։ Եթե պետք է չի, որ դու հասկանաս, նա քեզ կասի, որ ինչպես Դանիելն ասաց, գրի, որովհետև սա վերջի օրերի համար է, սա քո համար չի։ Ուրեմն միևնույն է, Դանիելը հասկանալը էական նշանակություն չուներ, որովհետև այս մարգարեությունը նրան չէ վերաբերում։ Ուրեմն հովիվը հասկանում է մեր լեզուն եւ խոսում է մեր լեզուն, բայց նա չի ուզում, որպեսզի մենք մնանք մեր մակարդակի վրա, նա ուզում է, որպեսզի մեզ բարձրացնի իր մակարդակին։ Երբևէ մենք ոչխարին չենք տանում մեր տուն նստեցնում սեղանին մեր հավասար հաց ուտում նրա հետ։ Չէ՞, կարող է մենք մեր հասկացած ոչխարները մի օր բարձրացնենք սեղան լավ սկուտեղի վրա, ճաշակենք նրանից, բայց մեր սեղան չենք նստեցնում ինչպես հավասար։ Բայց Տերը այս փոխհարաբերությունը չասաց ինչպես մարդ եւ ոչխար փոխհարաբերություն։ Այլ ասած, հովիվ եւ ոչխար այն մակարդակը, որ մի օր քեզ տանելու է, նստեցնելու է իր հետ միասին երկնավորների մեջ Քրիստոս Հիսուսով, փառքի եւ բարձունքների մեջ, որովհետեւ նա քեզ հետ ունի հավիտենական ծրագիր։ Ահա թե ինչու նա չի ուզում, որ դու մնաս մարդ մակարդակի, դու պետք է բարձրանաս Աստված մակարդակի վրա։ Ես Սուրբ Ոգին եկել է որպես մեզ բարձրացնի։ Ահա թե ինչու, եթե մենք հիմա նույնիսկ անգամ ցեղասպանության կամ որևէ բանի մասին մենք արտահայտենք մեր հոգեվոր միտքը եւ գաղափարը, աշխարհը չի հասկանա քեզ։ Աշխարհը կդատապարտի քեզ հայացքի համար։ Բայց մենք հասկանում ենք, որ Քրիստոսի ծրագիրը աշխարհը դատելը չէ, Քրիստոսի ծրագիրը աշխարհը փրկելն է։ Եվ եթե մենք հասկանում ենք մեր հոգի միտքը եւ նրա լեզուն գիտենք, մենք ինքներս սկսենք մեր աղոթներով դառնալ նրան գործակիցներ։ Ահա ինչու ես կողմ եմ, այո, թող այդ ազգը զգա, ընդունի ցեղասպանությունը, ինքն էլ դատապարտի այդ ոչիրը եւ Միքայել կատարեն նոր մակարդակ, նոր բարձունքի մեջ ապրելու, որպեսզի Աստծո լույսն է դրանց վրա ցակի։ Եվ նրանք կարողանան հասկանալ, որ կարևորը Աստված է, կարևորը Քրիստոսն է։ Հովիվը պետք է բացատրի իր ոչխարին, որպեսզի հասկանա։ Ղուկաս 24:45-ում Տերն ասաց. «Ես ձեզ երկրավոր բաներ ասած չեք հասկանում, ինչպես կհասկանաք, եթե երկնային բաներ ասեն»։ Իսկ Ղուկասի 24:45-ում ասում է, որ այդ ժամանակ Տերը բացեց նրանց մտքերը, որպեսզի նրանք հասկանան գրվածքները։ Նրանք գրվածքները կարդում էին, կամ գուցե լսում էին շատ անգամ, բայց չէին հասկանում։ Ինչու չէին հասկանում։ Որովհետև ես ասում եմ ձեզ, գրված է, որ մինչև Տերը չբացի քո միտքը, դու չես կարող հասկանալ։ Ովքեր են ուզում, որ բացվի իրենց միտքը։ Մենք պետք է խնդրենք, որ Աստված բացի այդ միտքը։ Օրինակ, չգիտեմ,
մի ժամանակ ինձ նախատում էին այդ աղոթքի համար։ Ես ամեն անգամ, ամեն աղոթքին ասում եմ, Տեր, ինձ իմաստություն տուր, իմաստավորիր, իմաստության միտք տուր ազգանուն։ Yani զայլետանում ես ասում, հայ իմաստության միտք ունեմ, ես դրա կարիքն զգում եմ։ Եթե մենք չխնդրենք իմաստություն եւ միտք Աստծոց, մեր մտքերը չեն բացվի։ Ինչու՞ այն որ մեկը հարցնում է, անավատ մարդ էր, ասում էր, այսքան շատ քրիստոնեական հարանվանությունները մի քիչ շատ չի, մի ավետարան եք կարդում դուք, մի Աստված է ի վերջո, մեկ մկրտություն, մեկ հավատ, ինչու այսքան տարաձայնություններ, ինչու այսքանական հավատացյալներ։ Եվ ճիշտ է ասում, գիտեք ինչու՞, որովհետև մենք Աստծո միտքը չենք առնում, ահա թե ինչու են մեր մեջ տավանջատումները։ Բայց մենք կարիք ունենք, ով եմ ես, ինչ եմ ես, ինչ վիճակի մեջ եմ, որ եկեղեցուց եմ, կարիք ունեմ Քրիստոս քո միտքը առնելու։ Պողոս Արաքյանն ասում է դուք Քրիստոսի միտքը ունեք։ Ահա այն ժամանակ, երբ որ մենք բոլորս կգանք մեկ ընդհանուր Քրիստոսի միտքը ունենալու հասկացողությունը, ել մեր մեջ բաժանություններ չի լինի, տարաձայնություններ չի լինի, նախատինքներ չի լինի։ Մենք բոլորս կհասկանանք, որ ամեն բան Աստծուն է, Աստված Քրիստոսին է, Քրիստոս դասուն է, մենք Քրիստոսին ենք, ամեն բան դրա համար է ստեղծված։ Մենք ով ենք, որ հարց որոշենք Աստծո թագավորության մեջ։ Մենք ով ենք, որ ճակատագիր որոշենք Աստծո թագավորության մեջ։ Հասկանալի։ Ուրեմն մենք կարիք ունենք հասկանալու մեր հովիվ, իսկ հովիվը բացում է մեր մտքերը, որ հասկանանք։ Քանի որ խոսքը այս մարդ հովվի մասին չեմ խոսում, ինչ որ խոսում ենք մենք Քրիստոսի վրա նայենք, որովհետև մարդ հովվի մեջ չենք տեսնի այն առաքինությունները, ինչի մասին ես խոսում եմ Քրիստոսի վրայով։ Մարդի մեջ միշտ թերություններ կտեսնենք, բայց մենք խոսում ենք անթերքի մասին։ Պատկերացրեք, որ անգամ փորձ են կատարել, ես հավատում եմ, ես այդպես անաստապահության մեջ այդքան մեծ պրակտիկա փորձ չունեմ, ընդհանրապես չունեմ, բայց հավատում եմ, ասում են, որ ոչխարները ճանաչում են իրենց տիրոջը, նույնիսկ ձայնից զանազանում են, բարի տրամադրվածությամբ են մոտենում իրեն, թե կարող է մի մահակ տա գլխի։ Այսինքն նրանք զգում են դա։ Մենք որպես մարդ չենք զգում մեր կողքի, մերձավորի փոխհարաբերությունը մեր հետ ինչպիսին է, քաղցրությամբ ասած այդ խոսքը, թե խայթելով ասած այդ խոսքը։ Սիրով, այնպես մեծ սրտով ասած շնորհավոր լինի, թե խիտնական խորը մտքերով այդ բանը ասած։ Մենք զգում ենք, չէ՞, այս բոլոր բաները, մենք տեսնում ենք, հասկանում ենք, հավատացեք, որ այս բաները մենք կարող ենք զգալ ինչպիսի վերաբերմունք ունի մեր Տերը մեր հանդեպ։ Եթե Տերը խոսում է քեզ եւ ասում է իմ որդիս, մենք սրա մեջ զգում ենք որդիական զգացում։ Եթե Տերն ասում է ես սիրում եմ քեզ, սրա մեջ մենք առանց կասկածելու կարդում ենք սիրո զգացում, որովհետեւ այսպիսին է նա մեր նկատմամբ։ Եվ մենք պետք է հավատանք։ Ղուկաս 24:32-ում աշակերտներն ասացին, չէ՞ որ մեր սրտերը, մեր սիրտին ճմլվում է, երբ որ այն ժամանակ նա բացատրում էր գրվածքները։ Ինչ էր տեղի ունենում աշակերտների սրտում, այսինքն ճմլվել ասելով ինչ էին հասկանում նրանք։ Նրանք ինչ-որ մի բան էին զգում, մի այրող մի բան, հարազատ մի զգացում, հարազատ խոսքեր, շատ նման իրենց վարդապետին, գրեթե իրենց վարդապետի բերանից դուրս եկած։ Բայց արտաքնապես նրանք չէին տեսնում Քրիստոսին, տեսնում էին սովորական մի ճամփորդի։ Սա նշանակում է, որ Քրիստոսը կարող է մեր կյանքում հայտնվել ճամփորդի տեսքով, քարոզիչի տեսքով, օտարի տեսքով, մորորյալի տեսքով, աղքատի տեսքով, հիվանդի տեսքով, չէ՞ որ Տերը չժրտեց եւ ասաց. ինձ հավատացող ամենից փոքրիկների մեկի համար արեցիք, ինձ համար արեցիք։ Ուրեմն նշանակում է մեր վերաբերմունքը ինչպիսին կլինի Քրիստոսին հավատացող ամենից պստիկներից մեկի համար, դա Տերը ընդունում է, որ սա արեցիր իր համար, անկախ նրանից դու նրա աչքերի մեջ տեսար Քրիստոսին, թե չտեսար։ Այսինքն մենք կարող է Տերը մեզ երևալ այդպես քողարկված, ծպտյալ տեսքով, բայց լինի հենց ինքը։ Ուրեմն մարդիկ կարիք են զգում, եթե մենք հովիվ ենք կամ հովիվ չենք, դուք եք ինչ-որ մեկի հանդեպ որոշակի չափով հովիվ եք, հեչ որ չէ, գոնե դուք ձեր ընտանիքի համար հովիվ եք, այսպես որ վերցնեք դուք ինչ-որ մեկին առաջնորդում եք։ Մեզանից պահանջվում է հովի ինչպիսի հոգեբանություն, ինչպիսին տեր ուներ։ Ես կասեմ, դա է քաղցրությունը, ջերմությունը եւ հարազատությունը։ Եթե կուզեք ձեր հետևից մարդ գա, պետք է այս վերաբերմունքը ցուցաբերեք։ Քաղցրություն, ջերմություն եւ հարազատություն։ Բայց եթե մենք սկսենք ոչխարներին քշել մահակով, ինչպես որ առհասարակ քշում են, այսպեսով մեր հետևից մարդ չկա։ Մեր առաջիշտ կգնան որոշ մարդիկ, որոնց կքշեք, բայց ձեր հետևից որևէ մեկը չի գա։ Եթե մնա իր ազատ ընտրությանը չի գա։ Եվ ի վերջո Քրիստոսի եկեղեցին սկսվում է քանի մարդից։
երկու մարդից։ Որտեղ երկու մարդ հավաքվում են Հիսուսի անունով դա արդեն եկեղեցի։ Որտեղ երկու մարդ կա, երկուսից մեկը արդեն հովիվ է նրանց համար։ Արդեն առաջնորդ է նրանց համար։ Որպեսզի երկրորդը քո կողքին կանգնի, անհրաժեշտ է որպես այս վերաբերմունքը մենք ունենանք։ Ոչխար ուրեմն զգում է պատկանելիություն։ Մենք ոչ միայն որպես գաղափար խոսք ենք ընդունում, որ Քրիստոսը մեր Տերն է, այլ մենք ինքներս մեր ներսում պատկանելիություն ենք զգում դրան, որ մենք անտեր չենք։ Մենք Տեր ունենք, աշխարհը անտեր է, բայց մենք Տեր ունենք։ Եվ այս Տիրոջ զգացումը մեզ պարտավորեցնում է ավելի սիրով լսվել նրա նկատմամբ։ Մենք շատ անգամ կլինենք ինչ նշանակում անտեր մարդ, ծերանոցում գնացեք տեսեք, թող ներեն, ես վատ իմաստով չեմ ասում, բայց անտերի զգացումով են մարդիկ այնտեղ։ Պետությունն է Տեր կանգնել նրանց, որ կերակրի խնամի։ Անտեր շունն անգամ ինչի է պետք։ Տեսել եք, անտեր շունում հայատներ եք ես գիտ։ Կանչում, հաց եք տալիս, ճաշ եք տալիս, այդ անտեր շունում։ Ինչ եք անում։ Մի հատ խարոշը պրտում, թու լարում եք չէ։ Ուրեմն այսպես, եթե նա ով Քրիստոսին չունի, նա անտեր շնից էլ ցածր է։ Որովհետև օրերից մի օր մի վիրավորվեք, ես դա ճշմարտությունն եմ ասում, թեպուզ դառը կարող անչել։ Որովհետև եթե դուք չունեք Քրիստոսին ձեր Տեր, դուք անտեր եք, օրերից մի օր այս աշխարհի շունը կգա ու ձեզ կտանի եւ ոչ ոք չի կարող դրա ձեռքից ձեզ ազատել։ Այնինչ Հիսուս Քրիստոսն այսօր ասում է, որ եթե ես չլինեմ քո հովիվը, ես չեմ լինի նաեւ քո պաշտպանը։ Իսկ եթե ես քո հովիվն եմ, դու պետք է լսես քո հովվի ձայնը ընդունես եւ հետեւես քո հովին։ Օրինակ մենք մեր հավատքի առաջին օրերը, որ հիշում ենք, մեր տանից վյանուշ խանգարում է երեխեն։ Մեր տանից մեզ դուրս անեցին, ոչինչ չունեինք։ Ինչպես մի քիչ առաջ ասացի, բոլորը համարեցին մեռած մեզ, իրաց համար մեռած։ Առաջին սերը, որը զգացինք հավատացյալների կողմից, սա է։ Տեսանք, որ դե մենք չէինք ասել մեր տունը բան բերենք, ինչ կաչ կա, մեկը գազի բալոններ շալակած գալիս մեր տուն, մեկը կամպոտի բանկեկներ ձեռքերը բռնած գալիս մեր տուն, մեկը հացեր փաթաթած գալիս մեր տուն։ Մեր համար առաջին մենք տեսան չենք տեսել, ոչ էլ մենք մուրացկանի զգացումով ենք ապրել երբևէ, որ մտածենք թե մեկը մեզ բան տա։ Մենք դեռ աշխարհից նոր գնացած հապարտ մարդիկ էինք, մեզ ինչ որ մեկը բան տա։ Բայց մի ուրիշ բան տեսանք, մենք ճշմարտությունը տեսանք, որ մարդիկ կան, որ թեկուզ քշված աշխարհից, մերժված աշխարհից, բայց իրենց մեջ սիրտ կա, իրենց մեջ հոգի կա, իրենց մեջ քաղցրություն կա, իրենց մեջ կարեկցանք կա, իրենց մեջ հոգատարություն կա։ Եվ վստահ եք, այս առաջի քայլերն էր, որ մեզ բարձրացնում էին։ Խնդիրը գազի բալոնը կամ մի բանկա կամպոտը չէ, խնդիրը վերաբերմունքն էր, որ քո նկատմամբ դրանք անտարբեր չեն եւ հասկանում են, որ դու մերժված ես։ Եթե դու մերժված ես աշխարհից մի տեղից պետք է ընդունվես, չէ՞ որ մենք մարդիկս ի վերջո սիրում ենք մի տեղից ընդունվել անպայման։ Ովքեր են ուզում, որ իրենց եկեղեցին մեծանա։ Յուրաքանչյուր անդամ, յուրաքանչյուր անհատ, յուրաքանչյուր նորահոգի, որ մտնում է եկեղեցի, եթե ձեր կողմից ջերմություն եւ ընդունելություն չգտնի, նա չի մնա այս եկեղեցում։ Եթե որևէ մեկը գալիս է ձեր տասնյակը եւ ձեր կողմից ջերմություն, ընդունելություն չի գտնում, նա չի գա այդ տասնյակը։ Եվ օրից մի օր մենք կմնանք միայնակ։ Նրանք գալիս են իմ հետևից։ Կույր Բարտոլոմոսը գնաց Հիսուսի հետևից։ Ինչպես գնաց։ Ուրա, ալելույա, բացականչելու։ Կարծես ամենամեծ գանձը գտած լինելով նա գնաց Հիսուսի հետևից։ Ոչ թե որ նրա միայն աչքերը բուժվեց, Բարտոլոմոսի մենակ աչքերը չբացվեց, նրա հոգու աչքերն էլ բացվեց։ Էլով ունեմ ես երկնքում ու երկրի վրա, քեզ վեցա, մեկ ուրիշը չեմ ուզում, ով Աստված, ով այս Սաղմոսը սիրել։ Ես մեկի տունը մտա, ինձ այդ նոր ավար ժամանակ պատի վրա գրած էր, այդ Սաղմոս չեմ հիշում, 75-ն կարծեմ, թե որ ասում ով ունեմ երկնքում եւ երկրի վրա, քեզ մեզ զատ մեկ ուրիշը չեմ ուզում, ով իմ Աստված։ Ինքան սիրտս լցվեց, ինքան լավ զգացի, ինքան հարազատ, ասես ընտանիքում, ինչքան կարևոր է այս խոսքը, այս մարդիկ Հիսուսից բացի հարազատ ոչինչ չեն զգում, բայց ցավում են, որ տարիներ անց նույն մարդը, ով որ գրել էր այդ Սաղմոսը, գնաց աշխարհ եւ ապրում է ամենավերջի անբարոյության ու պոռնիկության մեջ։ Ուրեմն Քրիստոսի հետևից գնալը Սաղմոսը պատին կպցնելու հետ կապ չունի։ Եթե այդ Սաղմոսը սրտի պատին չի կպած, որքան ուզում եք պատերին գրեք, խաչեր կպցրեք, նկարներ կպցրեք, աշխարհի վրա լավ օրիգինալ նկարներ բերեք, լսեք այս եկեղեցին, դրանք որևէ արժեք չեն տա ձեր քրիստոնեական կյանքին։ Առաջինը մեր կյանքի, մեր սրտի մեջ պետք է գրվի Աստծո խոսքը, այնուհետև այդ խոսքը մեզ կապրեցնի։ Ես վիճում էի մի եղբորի։
Ասում է, դե որ մարդը պետք է Աստծո խոսքը ապրի։ Ասեց Սեդրակ ջան, մարդը չի կարող Աստծո խոսքը ապրի։ Ոսու չասնա, բավարար չի կարող Աստված ինչի ասում, մարդը կարող ապրի։ Ասեց չէ, մինչև Աստծո խոսքը քո մեջ չապրի, դու չես կարող Աստծո խոսքի մեջ ապրել։ Հետո հասկացա իր ասածը, որ ճիշտ էր։ Ովքեր են ուզում Աստծո խոսքի մեջ ապրել։ Երբեք չեք կարող, եթե նախ եւ առաջ Աստծո խոսքը ձեր մեջ չի ապրում։ Ինչի համար է Դավիթ առաջի Սամոսը գրում. Երանելի այն մարդը, որ ամբարիշտների նստած տեղը չի նստում, ծաղրանողների հետ որևէ բաժին չունի, չէ՞։ Այլ նրա հաճությունը զոր ու գիշեր Աստծո օրենքների մեջ է եւ դրա վրա է մտածում։ Եթե Աստծո խոսքը զոր ու գիշեր քո քաղցրությունը, քո փափագը եւ քո մտածումը չէ, ինչպես Դավիթն ասում էր, որ առավոտ կանող իմ արտեվանոներս բացվեցին քո օրենքների վրա մտածելու, դու չես կարող ապրել Աստծո խոսքը։ Այսինքն ստացվում է, որ Աստծո խոսքը ինքը պետք է մեզ ապրեցնի։ Ես սա ճշմարտություն եմ։ Բարտոքոմոսը գնաց Հիսուսի հետևից։ Մատթեոս 4:19 Իմ հետևից եկեք, ես ձեզ մարդկանց որսորդներ կդարձնեմ։ Աշակերտները անմիջապես հետևեցին եւ գնացին Հիսուսի հետևից, թողեցին ուղղականները, չէ՞։ Սիմոնը, Անդրեասը, 22 խոսք, նրանք իսկույն թողնելով նավակը իրենց հորը գնացին նրա հետևից։ Հակոբոսն ու Հովհաննեսն էին։ Ինը, իմ հետևից արի, եւ նա վեր կացավ գնաց նրա հետևից։ Մատթեոսն է, Զեբեդեոսի որդիները։ Հիսուսի աշակերտները ամեն ինչ թողնում էին։ Հիսուսն ասում էր, արի իմ հետևից վեթում էր։ Լպատկին ասում ես, տամոժնու պետները, Մատթեոսը, տամոժնի գիտեք ինչ եկամուտ է բերում։ Դեմի ոնց որ գնացի գլա Հայաստանի տամոժնու պետին ասեք, արի իմ հետևից ու գնա։ Գցիք վազեք հետևից։ Բայց ով էր ասում նրան արի իմ հետևից։ Սա կարևոր է։ Ես ասում եմ, մենք շատ անգամ կազմակերպում ենք ավետարանչություններ ու մարդ չի ապաշխարում։ Գիտեք ինչ, որովհետև մենք ենք ասում արի մեր հետևից։ Մարդը մարդի հետևից էլ չի ուզում գնալ մանավանդ այս օրերին, որ ինքան է խաբվել բոլորից, որ էլ ոչ մեկի չի կարողանում հավատալ։ Բայց երբ Հիսուսն է ասում արի իմ հետևից, նա կգա։ Ոստի մեր ավետարանչություններին, մեր եկեղեցու աշխատանքներին, մեր ամեն բաների մեջ մենք տեսնենք մի բան. Հիսուսը պետք է խոսի մարդի սրտին ու ասի արի իմ հետևից։ Ոստի մենք պետք է աղոթենք սրա համար։ Եթե Տերն է խոսում, մարդը չի կարող չի գալ։ Ես ձեզ մարդկանց որսորդներ կդարձնեմ։ Բայց Հուդան թեկուզ ֆիզիկապես գնաց Հիսուսի հետևից, բայց հոգով չգնաց Հիսուսի հետևից։ Ինչու՞։ Հուդան գնաց Հողի հետևից։ Հուդայի համար գանձանակն էր ավելի։ Չգիտեմ, Հուդայի մասին հազար բաներ են պատմում, թե իբր նախանձողիչներից է եղել, քաղաքական նպատակներ ուներ, չգիտեմ, լավ, ճիշտ են թե սխալ դա խնդիր չէ։ Եթե դու գալիս ես Քրիստոսի հետևից, մի արի քաղաքական նպատակներով, մի արի փողի նպատակով, մի արի այստեղ հարգանք, պատիվ կամ երջախնդում կամ առաջավորության այդ եղբայրների մեջ տեղ գտնելու նպատակով, դու արի Հիսուսի հետևից Հիսուսին հանդիպելու նպատակով։ Թե ինչ լինա քեզ հետ ինքը տվյալ ժամանակին քեզ կասի ու կբարձրացնի։ Հնարավոր չէ թե քեզ կանչելը ուզենա բարձրացնի մարդ լինի, որ կարողանա ասում խանգարել։ Սա պետք է մենք հավատանք եւ հասկանանք։ Խոնարհվեք Աստծո ձեր գիտակ ժամանակին նա ձեզ կբարձրացնի, բայց ուտան գնաց բիզնեսի հետևից։ Ես այլ դարձավ դրա գործանում։ Կողքինի դասը աստվածապաշտությունը բիզնես չէ։ Կհանդիպեն կյանքում գայթակղություններ, տեսեք կհանդիպեն մարդիկ, ովքեր ձեզ գումարներ կառաջարկեն, մեծ ամբիոններ կառաջարկեն, մեծ միություններ կառաջարկեն, հազար բաներ կառաջարկեն, բայց հիմնական նպատակում շատերի մեջ, ես չեմ ասում բոլորը, շատերի մեջ կքրքրեք, կմանրանաք, կտեսնեք, որ շահագիտական խնդիրներ կան։ Գուցե ֆինանսը չլինի այդ շահագիտությունը, գուցե մեկ ուզում ա քո թվով բարձրանալ, սա է պատճառը, որ նա քեզ հետ ինտերակցիա։ Միևնույն է, տեսնեք, խնդիրներ, որոնց շարժառիթը մաքուր չէ, ես զուլալ ավետարանը չէ։ Բայց դուք այսպես մի եղեք, դուք այսպես չսովորեցիք Քրիստոսին։ Դուք մարդկանց մեջ մի կարծեք դիրքերի տարբերություններ, որ հովիվ եւ ոչխար հարաբերությունը այնքան սկսի ընդգծվել, այնքան կոնտրաստ դառնա, որ ոչխարն իրեն իսկ այսպես ոչխարը զգա ամենուր։ Մենք պետք է այդ բալանսը ճիշտ պահենք։ Նաև ոչ էլ այնքան, որ քեզ ոչխար համարեն եկեղեցում, որպես հոտը չդուրժվի, որպեսզի Աստծո խոսքը եւ Աստծո անունը ամեն դեպքում բարձրանա եւ ճիշտ տեղը լինի։ Ուրեմն երկարաճիտ հանդերձները, չծխելը, չխմելը, դրանք կարևոր բաներ են որ չանի, բայց սրանք դեռ չի նշանակում գնալ Քրիստոսի հետ։ Հնարավոր է որ մարդ հագնի ամենապարկեշտ հագնվածքը, բայց նորից Քրիստոսին չհետևի։ Եվ Քրիստոսի արդարությունը չհագնի։
Ուրեմն, եթե որևէ մեկը չունի Քրիստոսի հետ իրական հարաբերություն, բայց թեկուզ եւ արտաքնապես բոլոր այդ պատշաճ կողմերը պահում է, նա նման է այն մարդին, ով իր տունը կառուցում է ավազի վրա։ Միևնույն է, օրերից մի օր կփլվի քո տունը, որը կառուցված է բարոյականության, գեղեցկության, թեկուզ պարկեշտության վրա, բայց առանց Քրիստոսի։ Առանց Քրիստոսի կառույց չկա։ Բայց չեմ ասում նաև, եթե մեկի հիմքը կառուցված է Քրիստոսի վրա, սրանք չեն լինի որպես հետևանք, անպայման կլինեն որպես հետևանք։ Ուստի ես չեմ ասում սրանք սխալ են, սրանք պետք է լինեն, բայց հետևանքն է առաջինի, որ Քրիստոսի հետ ունես ճիշտ փոխհարաբերություն, եւ մարդը չէ որ պետք է հսկի, որ դու ծխախոտ չծխես։ Մարդիկան ինձ տեսնելուց եղել է, ես պահել են, մցրել են գրպանները, մատերը վառել են։ Ինձնից ես պահում քո պապիրոսը։ Ճշմարիտ, խեչ մարդ։ Գնա Աստծուց պահի քո պապիրոսը, որ Աստված ամեն վարքյան տեսնում է։ Դու քո բարոյականությունը ինձ ես ուզում ապացուցել, գնա Աստծուն ապացուցի։ Թող ամբողջ գյուղը ձեզ ասեն անբարոյական, բայց դուք բարոյապես մաքուր եղեք Աստծո առաջ։ Մի վախեցեք մարդկանց գնահատականներից։ Բայց եթե ամբողջ աշխարհը ձեզ կասի լավ, բայց Աստված հանկարծ կասի վատ, դու ամեն ինչ կորցրել ես։ Եղավ։ Ուրեմն մենք առաջին ներքին ավելի շուտ մեր ուշադրությունը դարձնենք մեր ներքին աստվածապաշտության վրա։ Ուրեմն Հովիվն է, որ առաջնորդում է իր հոտը։ Ով գիտի լավ Արոդի տեղը։ Հմիլա մեր գյուղից ով լավ գիտի, թե այս ճրջալիկների կամ այդ կողմերը որտեղ լավ Արոդ կա։ Ումը կարանք հարցնենք, ով լավ կիմանա։ Հովիվ գնացեք գյուղի ճոբանից հարցնենք, մի չոք կասի որտեղի մոտը ինչ խոտ կան, դե կերել են կամ չեն կերել։ Ուրեմն Հովիվը գիտի։ Եթե մենք իրապես ուզում ենք, որպեսզի մենք լավագույն Արոդի տեղը իմանանք, մենակ մեր Հովիվը գիտի Արոդի տեղը։ Ոստի ես Քրիստոսի կարիք ունեմ, Տեր, ես Արոդ եմ ուզում, ես կանաչ խոտ եմ ուզում, ես կոմբիկեր եմ ուզում, կերակրու ինձ։ Հիսուսը տեղը գիտի։ Հիսուսը քեզ կտանի այնտեղ, որտեղ դու կերակրել ես։ Եթե մենք ենք սկսում որոշել, մենք կնայենք կվրիպենք։ Ով գիտի ապագան, Հովիվը։ Ով կարող է անվտանգ առաջնորդել, Հովիվը։ Այս կյանքը լաբիրինթոս է։ Մենք հնարավոր է խճճվենք, եթե մեր Հովիվը մեր ճիշտ ուղղություն չտա։ Ով կարող է մեզ բուքսիրով տանել, վզից քաշելով չտանի, գրկելով, նորից մեր բարի Հովիվը։ Ուրեմն մենք Հովիվ ոչխար փոխհարաբերությունը կարևոր ենք համարում, եւ եթե ուզում եք պատկերացում կազմել Հովիվի մասին, նայեք իր ոչխարին։ Ոչխարի տեսեք Հովիվի մասին պատկերացնեք։ Բայց եթե մենք չունենք մեր Հովիվի ճիշտ հարաբերություն, Հովիվը մեղավոր չի, որովհետեւ դու իր ոչխարը ես։ Ահա թե ինչու ես դու այդպեսի վատ վիճակի մեջ։ Օրինակ, Հովիվներ կան, ես հիշում եմ, հաճախակի եմ ես օրինակը բերել, խնդիրը դա չէ կներեք, որ իմ կովին նայողը կզգար, որ ես Հովիվ չեմ։ Ասի տա, այդ կովը մեղ կա, այնքան եմ ասի, այդ կովը մեղ կա, տանջում է քո ծառը, այդ խեղճ վիճակն ի՞նչ է, ոտից գլով թրիկ, մենակ կոտրիներն են մաքուր, դեմ ինչ մեկ է։ Չէ, ես իմ անասլապահություն, իմ համար, այսինքն այդ կովը իմ ձերը կրակել ենք, խեղճ կով տանջվում է, մինչև որից մեր մորթեսին երանության մեջ գնաց։ Հիմա, եթե մենք հոգևոր կյանքում էլ այսպես վերաբերվենք, մենք կդադարենք իսկապես Քրիստոսի ծառաները լինելու, թեկուզ Հովիվները լինելու այդ մեծ երանությունից, որովհետև անհրաժեշտ է, որպեսզի ճշմարիտ Հովիվը իր հոտի համար առաջինը հոգ անել։ Երբ մենք սեր ենք ցանում եկեղեցում, մարդիկ սիրել կսովորեն, ովքեր են համաձայն, որ սա ճշմարիտ է։ Եթե ատելություն ես ցանում, ատել կսովորեն։ Ես անցած անգամ որ ասեցի, ես սա ոչ թե ասում եմ դատողություն, այլ ասում եմ շատ անչափ խղճահարություն։ Ես չէի պատկերացնում, որ կգա մի օր, որ հանկարծ Աստծո եկեղեցին կհասնի այն օրը, այն աստիճանի կցածրանա, որ իր անդամին կսովորեցնի 139 Սաղմոսը որպես ճշմարտություն եւ կասի, որ սրանով քայլի։ Ես կարդամ դες տեսեք, թե ինչ են սովորեցնում մեր կողքի եկեղեցում։ 139 Սաղմոսի, տեսեք այստեղ 21 խոսք, ես չեմ ատում քեզ ատողներին ով Տեր եւ քեզ դեմ ապստամբողներից չեմ զսվում, կատարյալ ատելությունով ատում եմ նրանց, նրանք ինձ թշնամի են դարձել։ Սա սովորեցնում է կողքի եկեղեցին ձեր հանդեպ։ Դուք ապագա կտեսնեք այս հոտի մեջ, արոտ կամ կանաչ որևէ բան կար այս խոսքի մեջ, կարող եք ես սեր սովորեցնել այս խոսքը, եթե հանդիպես եք եկեղեցու որևէ անդամին կարող ես կարեկցանք զգալ կամ քաղցրություն ցուցաբերել, դու չես կարողանա, դու միայն ցուցաբերես այն, ինչ որ ցանեց քո մեջ այս նախադասությունը, այնինչ Քրիստոս սեր է,
Եվ նույնիսկ թշնամուն անգամ պատվիրեց սիրել։ Համաձայնեք սրան, ուրեմն կարևոր է թե ինչ են մենք ցանում մեր օդում եւ ինչ կգա մենք ապագայում։ Եթե Քրիստոս մեր հովիվն է, Քրիստոս մեր օդի մեջ ցանում եւ այն սեր, քաղցրություն, բարություն, հավատարմություն, եկանամտություն, հեռաթափանցություն, հոգու պտուղները ցանում Քրիստոսն է եկեղեցու մեջ։ Եթե մենք նրա իսկական մշակներն ենք, մեր ցանկը պետք է հիմնվի սրա վրա։ Եվ մենք ժամանակին կսկսենք արդյունք կառել։ Քաղցրություն, դառնություն, բարեփոխություն թե բամբասան, սա կախված է մեր առած ցանկից։ Ովքեր են 23 Սաղմոսի ոչխարները։ Ովքեր են իրենց զգում 23 Սաղմոսի ոչխար։ Մենք պետք է ունենանք հովի ոչխար ճիշտ փոխհարաբերություն։ Նախ Քրիստոս քեզ պետք է ճանաչի որպես իր հոտի ոչխար, եւ դու պետք է նրան ճանաչես որպես քեզ հովի։ Ինչպիսին է մեր հովիվը։ Քանզի մեր Աստվածը արեգակ ու վահան է։ Տերը շնորհ ու փառք պիտի տա, բարությունը պիտի չպակասեցնի նրանց, ովքեր ուղղությամբ են քայլում։ Ինձ հետ միասին ասեք. Քանզի Տեր Աստվածը արեգակ ու վահան է։ Տերը շնորհ ու փառք պիտի տա, բարությունը պիտի չպակասեցնի նրանց, ովքեր ուղղությամբ են քայլում։ Ձեզանց ովքեր են ուզում, որ Տերը բարությունը չպակասեցնի իրենց վրա։ Բոլորդ եք ուզում։ Ովքեր են ուզում, որ Աստված դառնա արեգակ վահան եւ շնորհ ու փառք տա իրենց։ Վերջին նախադասությունը ձեզ ասում է. ուղղությամբ քայլեցեք։ Եթե մենք խոսում ենք Քրիստոս հոտ հարաբերության մեջ, հոտը ունի կարիք նաեւ կերակուրի։ Որոշ տեղեր ասում են, որ կերակուրը կարևոր չէ, կարևորը սերն է, էդի հեչ, քարոզի մեջ ոչինչ չկա, ես ես կասեմ, քարոզի մեջ շատ բան կա։ Ինչ կերակուր է ուտում հոտը, դրանից կախված է ինչ կաթ կտա հոտը, ինչ պանիր կտա հոտը, ինչ արդյունք կտա հոտը, ինչ բուրդ կտա հոտը։ Համաձայնեք սրան։ Այսինքն, իսկ կերակուրի համար, որպեսզի կովը կաթ կտա այն ժամանակ, երբ որ կովը սալոմ չի ուտում, կովը հոտ է ուտում, կովը կոմբիկեր է ուտում։ Եվ մենք յուրաքանչյուրս, ես ասում եմ նաև այս եկեղեցու յուրաքանչյուր ծառայություն անող եք, լիդերների, եթե դուք չեք կերակրվում, չեք կարող նաև կերակրել։ Դա երկար չի տիվի, ձեր երկերը երկար չեք երկի, նույն երկը 10 անգամ չեք երկի, օրերսներ մարդիկ կզգան, որ դու նույն երկն ես երկում, նույն բանն ես ասում, նույն նախադասությունն ես ասում, որովհետև դու չես սնվում։ Իսկ եթե չես սնվում, դու չես կարող նաև սնունդ տալ հոտին։ Երբ որ մի օր մենք խոսք եղավ ասեցին, որ կովը պետք է խոտ ուտի, որ կաթ տա, ոմանք վիրավորվեցին, ասեցին, մենք չի սալոմ ենք ուտում։ Մենք չենք ասել, թե դուք սալոմ եք ուտում, բայց ես ասում եմ, որպեսզի մենք կարողանանք արդյունք տալ, պետք է կերակրենք։ Տեսեք, Եզեկիել մարգարեություն 34-րդ գլուխ 11 խոսքից։ Տեր Եհովան այսպես է ասում. ինչ որ մի մաս չկարդա, որովհետև սրան չի վերաբերում։ Կորսվածը պիտի փնտրեմ, ու մոլորվածը պիտի դարձնեմ, կոտրվածը պիտի փաթաթեմ, հիվանդը պիտի առողջացնեմ, բայց պարարտն ու զորավորը պիտի պահեմ, զանոնք իրավունքով պիտի արածեցնեմ։ Դուք տեսաք Տիրոջ մոտեցումը ինչպիսին է։ Նորից ասեմ, կորսվածը պիտի փնտրեմ, ու մոլորվածը պիտի դարձնեմ, կոտրվածը պիտի փաթաթեմ, հիվանդը պիտի առողջացնեմ, բայց պարարտն ու զորավորը պիտի պահեմ, զանոնք իրավունքով պիտի արածեցնեմ։ Արածեցնելու երկու մակարդակ ասած։ Պարարտին եւ զորավորին ասած իրավունքով պիտի արածեցնեմ, որպես նրանք կարողանան օգտակար դառնալ նաեւ մյուսների համար։ Կարող եք միասին ասել. Այսպես է ասում Տերը։ Ես իմ ոչխարներս պիտի փնտրեմ ու պիտի ազատեմ։ Ես իմ ոչխարները պիտի փնտրեմ եւ ազատեմ։ Զանոնք իրենց երկիրը պիտի բերեմ։ Զանոնք Իսրայելի լեռների վրա, ձորերի մեջ ու երկրի ամեն բնակելի տեղերը պիտի արածեցնեմ։ Զանոնք աղետ արոդի մեջ պիտի արածեցնեմ։ Նրանց փարախը Իսրայելի բոլոր լեռների վրա պիտի լա։ Ոն աղետ փարախի մեջ պիտի պարկեն։ Ու Իսրայելի լեռների վրա պարարտ արոդի մեջ պիտի արածեն։ Ես պիտի արածեցնեմ իմ ոչխարները ու զանոնք պիտի պարկեցնեմ։ Տեսեք, պիտի փնտրեմ, պիտի ազատեմ, պիտի բերեմ, պիտի արածեցնեմ, արոդի մեջ պիտի արածեցնեմ, նրանք բարձր լեռների վրա պիտի լինեն,
աղեք փարախի մեջ պիտի պարկեն, ես էլ երևի մեր աղեք փարախն է, որ ստեղ պարկել են, չգիտեմ։ Պարարտ արոտի մեջ պիտի արածեսնեն, զմին ոչխարներս պիտի պարկեսնեն ու պիտի արածեսնեն։ Քանի տեղ կարդացի պիտի արածեսնեն, պիտի արածեսնեն, պիտի պարկեսնեն, պիտի արածեսնեն, պիտի արածեսնեն։ Կարևոր է արդյոք արոտը մեզ համար, թե կարևոր չի։ Ինչու է այսօր առաքելական եկեղեցին փլուզվում։ Բոլորին հանդիմանում է, բոլորին նախատում է, բոլորին համարում է ոչինչ աղան, բայց ինքը տաղանդի նշույթ չունի իր մեջ։ Գիտեք ինչու, որովհետև կերակուր չկա այդ հոտի մեջ։ Երանի թե առաքելական եկեղեցին կարողանար այդ ժամերգությունների մի մասը փոխել, ավետարան քարոզելով եւ մարդկանց Քրիստոսի ճշմարտությունը սովորեցնելով, այսօր այս ժամերը դատարկ չէին լինի։ Այս ժամերները լեփ-լեցուն կլինեին, ասում սիրող եւ ասում փնտրող մարդկանց։ Ճիշտ եմ ասում ես թե ոչ։ Այսինքն եթե մենք այսօր սկսենք ամեն ինչ անել, բայց Աստծո խոսքը պատշաճ մակարդակի վրա չլինի ուսուցումները եկեղեցում, օրերից մի օր սա կվերածվի քառակուսի բանկի։ Գմբեթավոր վանքի փոխարեն քառակուսի պայլուն կրիշով վանք կդառնա։ Բայց գարի կա որպեսզի հոտը ճիշտ ծնվի եւ լավ սնվի։ Այստեղ երևի է հովի ինքն է հոգ տանում, թե հավաքելու, թե բժշկելու, թե փրկելու եւ թե արածեցնելու համար։ Եվ վերջին արդյունքը ինչ է դառնում։ Եսեքիել 34:30 Ասեք, երբ պիտի գիտնան, թե ես եմ իրենց Տեր Աստվածը, որ իրենց հետ եմ, ու իրենք Իսրայելի տունը իմ ժողովուրդս են, ասում է Տեր Եհովան, դուք իմ ոչխարներս, իմ արոտի ոչխարները, մարդիկ եք ու ես ձեր Աստվածն եմ, ասում է Տեր Եհովան, հարկ Տիրոջ է, Տերը ասում է, որ ես ձեր հովիվն եմ, դուք մարդ եք, դուք ոչխար չեք, ոչխար սիմվոլիկ ձևով է Աստված ասում, որպես մենք պատկերացում կազմենք, բայց նա դառնում է մեր Աստվածը եւ մեր հովիվը։ Այս ամենը իրականանում է Հայտնություն 21:3-ում, տեսեք կարդամ ձեզ համար։ Ահավասիկ Աստծո խորանը մարդկանց մեջ, նա պիտի բնակվի նրանց մեջ, եւ նրանք պիտի լինեն ժողովուրդ նրա համար, եւ նա պիտի լինի նրանց համար որպես Աստված։ Սա Հայտնություն 21 վերջի, նախավերջի գլխում գրված է, որ Աստծո վերջնական ծրագիրը սա է, մարդը որպես խորան եւ Աստված հավիտենական բնակիչ մարդի մեջ։ Ահա ինչու Քրիստոս մեզ տարավ, խնամեց, կերակրեց, աճեցրեց, զորացրեց, որպեսզի ի վերջո քեզ կառուցում է իր համար որպես խորան, որպեսզի ինքը դառնա քո հավիտենական բնակիչը։ Եվ մենք ու Աստված միասին հավիտյանս հավիտենից կդառնանք անբաժանելի միություն։ Եվ սրա համար է Քրիստոսն աղոթում ասելով, որ Հայր ինչպես ես քո մեջ եւ նրանք իմ մեջ մեկ են, ես քո մեջ դու իմ մեջ մեկ ենք, աղոթում եմ որպեսզի նրանք էլ մեր մեջ մեկ դառնան։ Ուրեմն եթե մենք Քրիստոսի մեջ ենք, մենք հաղթողներ ենք։ Եվ Աստված հաղթողների Աստվածն է։ Պետք է որ մենք միշտ նվնվանք անընդհատ կարիքների, չունևորության ու պարտությունների վրա, ոչ, մենք հաղթանակներ ունենք եւ դեռ պիտի հաղթանակներ ճաշակենք, որովհետեւ եթե Տերն է մեր Աստվածը, մենք ոչ մի միավոր չպետք է պարտվենք։ Հայտնություն 21:7 տեսեք ինչ է ասում։ Հայտնություն 21:7 շարունակում է այդ երեքից հետո ով հաղթի պիտի ժառանգի այս ամենը, եւ ես նրանց համար Աստված պիտի լինեմ, եւ նրանք ինձ համար պետք է լինեն որպես որդիներ։ Տերը իմ հովիվն է։ Ում հովիվն է Տերը։ Առաջին հերթին սա նաեւ դավանություն է, որ մենք ընդունում ենք, որ Տերն է իմ հովիվը։ Եթե մեկը Քրիստոսն ասաց, եթե մեկը ինձ եւ իմ անունը դավանի այս շնացող ու պիղծ ազգի մեջ, ես էլ նրա անունը պիտի դավանեմ իմ հոր եւ նրա հրեշտակների առաջ։ Եթե մեկը իմ անունը ուրանա այս պիղծ ու շնացող ազգի մեջ, ես էլ նրան պիտի ուրանամ իմ հոր եւ նրա հրեշտակների առաջ։ Ուրեմն պատկերացրեք, այս ժողովուրդը, այս ազգությունը որ կա, որին մենք երբեմն շատ մեծ նշանակություն ենք տալիս նրա կարծիքը մեզ համար, Աստծո գնահատականը սա է՝ պիղծ եւ շնացող մի ազգ, որոնց մեջ Աստված քեզ ճանաչում է որպես ժողովուրդ։ Եվ դու եթե այսքանի մեջ ամոթ ես համարում Քրիստոսի անունը քո վրա վերցնելու, ասելու Տերն իմ հովիվն է, Տերն էլ կասի, կգա օրեր, երբ որ կվերադառնամ իմ հոր եւ հրեշտակների բարգով, ես էլ կասեմ, նա իմ ոչխարը չէ։ Այս ժամանակ ինչ կլինի քո հալը։ Հավիտենական կյանք կարող են ունենալ բոլորը, եւ հավիտենական կյանք ունի ամեն մի մարդ արարած, բայց նայած մեր կյանքի որակը մենք ինչի մեջ ենք տեսնել։ Դժոխքում են մարդիկ հավիտյան ապրելու, այնտեղ մահ գոյություն չունի։
բայց այնտեղ կյանք էլ գոյություն չունի։ Որովհետև կյանքը այն չէ, որ մենք գոյատևում ենք շարժվում, կյանքը Քրիստոսն է, որ կհայտնվի մեր մեջ, եւ Քրիստոսը այն հովիվն է, այն կյանքը, որը հայտնվեց մեր մեջ։ Հիսուսն ասաց. «Ես եմ կյանքը»։ Պատկերացրեք, հավիտենական կյանքը Տերն ասած սա է, որ ճանաչենք ես միակ ճշմարիտ Աստված եւ ում երկիր ուղարկեցին Հիսուս Քրիստոս։ Ուրեմն այս ճանաչողությունը կարևոր է, եւ եթե մենք ուզում ենք ավետարանչություն անել, ավետարանչությունը լավված համերգը չի։ Ավետարանչությունը Քրիստոսին մարդի սրտում տեղ հասցնելն է, որ մարդը կարողանա հասկանալ, որ առանց Քրիստոսի ինքը կորած անձնավորություն է, առանց Քրիստոսի ինքը գոյություն չունի, առանց Քրիստոսի ժամանակավոր կյանքը գոլորշու պես կանցնի, ինքը չի զգա, եւ ինքը կորցնի այն ինչ որ երբեք բոլոր դարերի ու բոլոր հավիտենության մեջ չի կարողանա գտնել։ Եկեղեցին այն չէ, որ մենք հավաքվենք մեր ակաշներին հաճելի բաներ լսելու մարմանջով։ Եկեղեցին այն է, որտեղ պետք է ճիշտ սովորենք մենք։ Եթե մեղքը պետք է մերկացվի, որպես մենք սրանից ապաշխարել սովորենք։ Եկեղեցին այն չէ, որ մենք հարկադրենք ուրիշներին ապրել, մինչ ինքներս դառնանք թերարժեք։ Պողոս առաքյալն ասում է չլինի, որ այն, որ ես ուրիշներին սովորեցրեցի, ինքս ես նրանց մեջ լինեմ խոտելի։ Սա վերաբերում է այստեղ նստած եւ կանգնած յուրաքանչյուրիս։ Մենք կարիք ունենք, որպեսզի ճիշտը սովորենք։ Իսկ ճշմարտությունը Աստված ինքն է, Աստծո որդին ինքն է։ Ուրեմն հավիտենական կյանք ունենալու համար պետք է ճանաչեն Աստծուն։ Իսկ ով է ուզում ճանաչել Աստծուն։ Ֆիլիպպեցի 3:10։ Ինձ հետ միասին ասեք. որպեսզի ճանաչեմ նրան, որպեսզի ճանաչեմ նրան, եւ նրա հարության զորությունը, նրա հավատյան զորությունը, եւ մասնակից լինեմ նրա չարչարանքներին, եւ մասնակից նրա չարչարանքներին, կերպարանակից նրա մահվանը, որպեսզի ամեն կերպ հասնեմ մեռելներից հարության։ Պողոս առաքյալը Ֆիլիպպեցիներին դիտում ասում էր, որ որպեսզի ճանաչեմ նրան։ Դերևս Պողոս առաքյալը չէր ճանաչում Աստծուն, չէր ճանաչում այնպես ինչպես պետք էր ճանաչել։ Եվ մեզանից յուրաքանչյուրը չի կարող մեկն ասել ես լիարժեք ճանաչում եմ նրան։ Մենք խորանում եւ աճում ենք նրա ճանաչողության մեջ։ Այո, ունենք մեր ճանաչողությունը ինչ որ մակարդակ, բայց ոչ բացարձակ ճանաչողություն։ Մենք կարիք ունենք խորանալու, սուզվելու եւ սուզվելու։ Եվ գիտեք ով է Աստված, անտակ մի օվկիանոս, որքան սուզվես հատակ չունի, եւ անհասանելի մի բարձունք, որքան բարձրանաս, վերջ չունի։ Բայց մենք կարիք ունենք նրա մեջ խորանալու, որպեսզի ճանաչենք նրան։ Ով է համաձայն չարչարանքների եւ մահվանը։ Տերն ասում է դուք բարքիներ կարող եք հաղորդակից լինել։ Եթե մենք Քրիստոսին ուզում ենք ճանաչել, Քրիստոսին չենք կարող ճանաչել հերվից հեռու։ Տեսեք, շատ անգամ մենք կիրակի օրը համարում ենք որպես տիրունական օր։ Կիրակի օրերը ոչինչ, քիչ թե շատ եկեղեցու գոնե մի 50% գալիս է։ Միջանկյալ չորեքշաբթի օրը տեսնում ենք սրա ուղիղ կեսը։ Հինգշաբթի օրը տեսնում ենք կեսի կեսը։ Տասնյակները, ես անկեղծ եմ ասում, տասնյակները, եթե ես որոշել եմ տասնյակները մեկ-մեկ պատտվեմ, տասնյակները ոչ թե տասնյակ եռյակել չեն, տասնյակի պատասխանատուներն անգամ տասնյակներում չեն, և համարում եմ, որ շատ է, դաշտ է, գործեր է, դե մարդիկ չեն, եթե մենք տիրոջը պետք է դաշտի հետ հարմարեցնենք, երբեք դուք աստվածապաշտ մարդ չեք դառնա։ Ես ասեմ, դաշտ տողնա դաշտ, մենք տիրոջը տալու ոչինչ չունենք, մենք 10-րդից ենք խոսում, մենք ժամի 10-րդ չունենք տիրոջը տալու, օրը 24 ժամ ունի, 2 ժամ 40 րոպե պարտադիր տվեք տիրոջը, 2 ժամ 40 րոպե, շատ չեմ ասում, եթե ընծայել կուզեք տալ, մի ժամ էլ գումարեք թող դառնա 3 ժամ 40 րոպե, բայց մենք ասում ենք շատ է, ասու համար շատ է, առավոտը գիշեր կանուխելում են, վազում են, քրքրվում են դաշտերում շատ չէ, դրա համար Տերն ասում է, դուք արդյոք չեք քալ, բայց ասում ճանաչում են փոխհարաբերության մեջ, իմ ես ասեմ, ինձ ով աստեղ որ ու ավելի քիչ եմ տեսնում իրան, դա միջով մեկը, որին ես տարի մի անգամ եմ տեսնում, տնես չասեմ, ինքը ինձ լավ կճանաչի, թե ռիպսիկը։ Ինչի բայց ռիպսիկը ինձ ինչ գիտի։ Գիտեք ինչու գիտի, որովհետև իմ հետ արվում է 30 տարի իմ դարդը քաշել է, ինքը շատ լավ գիտի ես ով եմ։ Այնքան բաներ կա, որ եթե առաջ ինքը վիճեր ինձ հետ հարցի մասին, մի չի վիճ։ Բասանա։ Ինչի, դե սխալ թե ճիշտ խնդիրը սա չէ։ Այսինքն մարդի հետ ճանաչելով, եթե կարող ես մարդի բնավորության գծերը ընկալել, հարմարվել, չէ՞։
Աստծուն է ճանաչելու համար պետք է Աստծու հետ ապրել։ Չկա մեկը, որ Աստծու հետ չապրի եւ փորձի Աստծուն ճանաչել եւ դաժե ավելին Աստծուն բնութագրել, վերլուծել ու ուրիշին բացատրել։ Չի դառնա շինաբեկու խոսքը Աստծու մասին այն մարդկանց մոտ, որոնց դու քարոզում ես այն, ինչը երբեք չես ճաշակել ու չես տեսել։ Քո աչքերից էլ կզգան դու Աստծուն իսկապես ճանաչող մարդ ես, թե ուղղակի բառեր ես արտասանում։ Բանաստեղծություն ես ասում, թե դու գիտես Աստծուն, ապրում ես նրա հետ։ Դա կտեսնեն նաև քո կյանքից։ Որովհետև հնարավոր չէ, որ դու Աստծուն ճանաչես, Աստծու մասին խոսես եւ Աստծու ասածը չապրես, որովհետև այն խոսքը, որը քո մեջ ապրում է, նա քեզ նաև ապրեցնում է։ Սրանց երևա քեզ հետևողները շատ կլինեն, թե քիչ։ Կհավատան քեզ մարդիկ, թե չեն հավատան։ Մենք պետք է ճանաչենք Տիրոջը։ Մեր տարիների քրիստոնեական մեր պարծանքը չեն։ Մեր պարծանք այն է, թե որքանով ես դու ճանաչում նրան։ Հնարավոր է որ մարդը 100 տարի հավատքի մեջ լինի, բայց 100 գրամ Աստծուն ճանաչողություն չունենա։ Հնարավոր է որ մարդը շատ աղ ժամանակ եկած լինի եւ շատ ավելի մեծ ճանաչողություն ունենա, ավելի մեծ նվիրվածություն ունենա եւ ավելի շատ կարողանա Տիրոջ հետ լինել։ Ով է մարդի որդին։ Ճանաչում եմ արդյոք ես նրան։ Ով է մարդի որդին։ Մարգարետ, Եղիան, Երեմիան, Մոլորեսնող մեկը, բնության տիրակալը, ով է նա։ Անհայտ մեկը, տարբեր կարծիքներ կարող են ասել Աստծո որդու մասին, բայց ով է քեզ համար Քրիստոսը։ Ով է քեզ համար Քրիստոսը։ Բարի եք համարով է Քրիստոսը։ Տեր ու Փրկիչը։ Դու դա ասում ես քո ներսում հայտնություն առած, թե եղբայրներն են սովորացրել։ Այն ինչ որ մենք մեր սրտում հայտնություն ենք առնում, իմ թագավոր, իմ Տեր, իմ Աստված։ Թոմասը պատտվում էր Հիսուսի հետ, բայց չէր ճանաչում նրան ինչպես Աստված։ Նա ասում էր Տերին, բայց մի անգամ էլ ասաց Տերին լրիվ ուրիշ ձևի ասաց։ Երբ որ մեռելների հարություն առնելուց հետո Քրիստոս երևաց ասաց Թոմաս, արի մատերը Տերին բերարների վրա, ձեռքդ խոթիր իմ կողքը, մի եղիր անհավատ այլ հավատացյալ։ Թոմաս այդ մի անգամ ուրիշ ձևի ասեց։ Գիտեք ոնց ասեց, ծնկի ընկավ ու ասեց իմ Տեր եւ իմ Աստված։ Այս ասածը ուրիշ էր։ Ով կարող է Թոմասի պես ասել իմ Տեր եւ իմ Աստված։ Սա մենք կարող ենք ասել միայն երբ որ մեր սրտում մենք հայտնություն կառնենք։ Դու Աստծո որդին ես։ Ասաց Սիմոն Հովնանի որդի, մարմին ու արյունը չէ որ քեզ հայտնեց այդ մասին, այլ իմ հորս հոգին որ քո մեջ է։ Նույն Պետրոսը 5 րոպե չանցած համոզում էր Քրիստոսին, թե Տեր քավլիցի որ քեզ այդ բանը պատահի։ Հիսուսը որ Սիմոն Հովնանի որդուն ասաց, երանի քեզ Սուրբ Հոգին այդես, 5 րոպե հետո ասաց, յետիս գնաս Սատանա, դու մարդկանց բառներ ես խորում եւ ոչ թե Աստծունը։ Ուրեմն մենք որպես մարդիկ կարող ենք 5 րոպեի ընթացքում երկու ծայրահեղ հայտնություններ առնել, մեկը երկնքից, մեկը դժոխքի խորքից։ Մենք ենթակա ենք ներգործությունների, եւ եթե մեր ճանաչողությունը Քրիստոսի վրա բարձրանում է որպես մեր հովիվ, մեր Տեր, մեր Փրկիչ, մեր ուսուցիչ, որպես մեծ հովվապետ, որպես մեր օգիների տեսուչ, այն ամենը ինչ որ մենք նրա մասին խոսել ենք ու կխոսենք, այդ ժամանակ հավատացեք որ մենք մեր հայտնությունները միայն կառնանք երկնքից, դժոխքի ձայնը մենք չենք լսի։ Մենք կլսենք երկնքի ձայնը, մենք կլսենք Սուրբ Հոգու ձայնը եւ կխոսենք նրա անունով, կխոսենք նրա կողմից ու ճիշտ կխոսենք։ Այն գառը, որը կերակրվում է, այդ տանը սովորում է նաև այդ տանը։ Հիշում եմ, այստեղ ուղղակի մոտ մի տեղ նշած ունեմ օրինակ, մի ընտանիք կար, ես ճանաչում էի, փոքր ժամանակից այդ գառի մերը սատկել էր, ինչ էր, այդ գառը տունն էին պահել, շշով կերակերսեր էին, երեխի պես։ Այդ գառը հենց էր սիրուն դրած, որ մենք գալիս էին մեր տուն, այդ որ Բարիս ասեցի, ես ստի չասեցի, գառի անուն Բարիս էին դրել իրան։ Բորիա, Բարիս, այդպես որ ասում էին, վազում էր, մի քայլ, այսպես որ մեր տան մեջ 5 անգամ գնալ ես գլուխ գար, այդ գառը հետևից 5 անգամ եթե այդ բերեն գլուխ գալիս է։ Այդ աստիճանի կապված, որ զորով բռնեի այդ գառին, որ իր այդ ջետա, չի կարա։ Իրան ճապալավի շանելով փոքր կեցար իր տիրոջ հետևի։ Ասում են ինչ հետաքրքիր է, այս գառը մարդից լավն է, այս պահին։ Այնքան երեխեք կան, որ ասենք այդքան կատ են տալիս, կեսնում ասում են պաշեմ չի գալիս առանց կաշառքի։ Այդ գառը ավելի լավ էր նվիրված։ Պատկերացեք, երբ մենք իրապես Տիրոջ տան մեջ ենք կերակրվում, եւ եթե սա եկեղեցին ձեզ համար որպես Աստծո տուն է, դու կսովորեք այնպես, որ ուրիշի գիգը չեք գնալ։ Չեք վազի ամեն մեկի դեպից, ով դրոշակ ցույց կտա ու կասի, որ էսի քյաբաբ է։ Դուք չեք հավատա դրան, որտեղ դուք քյաբաբ կերել եք, քյաբաբի հոտն էլ առել եք, բայց եթե դուք չեք կերել բանը, մի հատ ոսկորի կտոր վրեն կգրեն քյաբաբ, կխափեն տասնյակներին, հարյուրներին կտանեն իրենց հետևից։
ու մարդիկ հետո կեթան անգամ կլկստեն այդ ոսկորը, որ մի անգամ գոնե մսի համս գա, ու կտեսնեն, որ քեզնից առաջ 100 դերն են լկստի այդ ոսկորը, արդեն է լկստակի տակ էլ բան չի մնացել։ Այնինչ մենք կարիք ունենք Աստծո տան մեջ աճելու, մեծանալու, սնվելու, կերակրվելու, իսկ Աստված կերակուր ունի։ Եթե մենք մարդ ենք, մեր անասունների համար նախորոք զակատովկա ենք անում, չէ՞ սերը նախորդ զակատովկա ենք անում, որ այդ անասունները ձմեռը կեր ունենան, Աստված իր եկեղեցու համար զակատովկա չունի, ունի։ Եվ վստահ լինենք, որ եթե Տերն է մեր բարիողը, նա մեզ կերակրի նաև։ Եվ ոչխարները կունենան բավարարվածություն։ Ասում եմ, ես ոչ մի բանի կարողություն պիտի չունենամ։ Ես եմ ասեմ, այսօր ես կարող կսահմանափակեմ։ Ես ոչ մի բանի կարողություն պիտի չունենամ։ Ինչ է նշանակում ոչ մի բանի կարողություն։ Պողոս առաքյալն ասում էր, մի բանի մենակ պարտք եղեք իրար, այդ մի բանից մի կշտացեք, իրար սիրելուց։ Բայց բավարարության մասին կարդամ ձեզ համար Պողոս առաքյալը ինչ էր գրում Տիմոթեոսին այս մասին։ Առաջին Տիմոթեոս 6:6 Արդ աստվածապաշտությունը մեծ շահավաճառություն է։ Մի քիչ առաջ ես ասացի, որ բիզնես չէ աստվածապաշտությունը, Պողոս առաքյալն ասում է, չէ, սեթրակ, աստվածապաշտությունը բիզնես է, բայց քո ասած բիզնեսը չի, ոնց որ դու ասացի, ես համաձայն եմ քո հետ, բայց ժողովրդին ասա, որ բիզնես է, բայց ինչ տեսակով։ Իմ ասել, աստվածապաշտությունը մեծ շահավաճառություն է, կամ մեծ բիզնես է, ինքնաբավականությամբ հանդերձ, բայց հիշեք, որովհետև ոչինչ չեք բերել աշխարհ, եւ ոչինչ չեք կարող տանել այս աշխարհից։ Ունեք կերակուր ու հանդերձներ դրանով բավարարվեցեք։ Ով կերակուր ունի, ով այսօր հաց կերե։ Այսինքն իրակյա կարող է ծոմել եք ոմանքը։ Այսինքն կերել եք, ես մի քանի օրվա մեջ հաց կերել եք։ Ով շոր ունի, գոնե մի ձեռք հագնում է։ Ավետարան ասում է բոլա։ Ես չեմ մնալու։ Ասում է բոլա։ Շատ բաներից մինգ է։ 10 ձեռք ունենաս, 120 ձեռք ունենաս, մի հատ պիտի հագնես։ Կարող է լրիվ իրար վրա հագնես, ուսկած կողմից։ Ուզում ես, որ երկնքում քո բարձր շատանա, այդ 100 ձեռք շորիցը 98-ը տարտուսանա նրան։ Մի հատ պայք է զապաս, հա։ Սենատ այդ մեկն էլ ասում, չէ, մեկն էլ իմ կողմից եմ ասում։ Ասում ով երկուսն են, թող դա մեկը նրան, ով որ չունի։ Ավետարանը սա ասում, որ ասում ես։ Սա ավետարանի ուսմունքն է։ Ասում է, որովհետև եթե դու ուզում ես, ասում եք, ասեք վերջացնեմ, եթե դու ուզում ես, որ աստվածապաշտությունը քեզ համար դառնա շահավաճառություն, շահը սրա մեջ է։ Այլապես եթե մենակ դու ասես դու ինձ ելի շատ էլի հարրատ ունենամ, դու շահ չունես դրանից, որտեղ ասում մեռնելուց հետո մի չարաշ կարտասի, ոչինչ հետո չես տանի, ոչինչ չենք բերել աշխարհ, ով այդ մի բան բերի աշխարհ։ Ոչ մի բան չենք բերել։ Մե 100 դրամ չեք բերել ձեր այդ աշխարհ։ Սուրբ Գիրքն ասում է 100 դրամ էլ հետը չես տանի այս աշխարհից։ Դրա համար ասում եմ, մենք շատերս կներեք այդ կամերան ձայնագրումը հարիվ ենք, հարիվ։ Եթե չենք հասկանում, թե մեր գանձերը ուր ուղարկենք, ուր որ հավիտյան պետք է մենք լինենք։ Մարդիկ անմերդելուց առաջ կանչվեն այն անհավատ թորների ու ծորների, հեռավոր բարեկամների, իրանց մի բուրդի պրտիկ բանը, ձեր արևան աննոր չեմ ասի կիշեք, կյանքի վերջին ինչ էր խիղճ ողորմելի, այդ ժամանակ մարդիկ կային տուն չունեին, մենք էլ տուն չունենք, գիտեք, այդ ժամանակ ոչինչ չունեինք, թափառական, բացարձակ միսներից կտրված, աշկին բաց տվեց, մի ես բեմի կեսի չապեր տրա տուն է երևի, բաց տվեց որևէ մի եղբոր կտակի, որոնք թափառական ասու ամանամար, ազատ նեղություններով, հալածակներով անցած տեղ չունեին երկրի վրա։ Կտակեցին անհավատ թորների վրա գնացին, ու իրանց թվում էր թե Աստված իրենց ավագների ոչինչ չունի տալու, Աստված է ժամանակ ուներ նախատեսված բաներ, կգորեր Աստված ես պալատներ կտա, աշխարհը կտա, տիեզերքը կտա, այնպեսի հարստություն կտա, որին մտքով անգամ չեք պատկերացնել, բայց դրանց առաջ մեկ եկեք մենք ճիշտ շահավաճառությունը իմանանք որն է, մեր աստվածապաշտությունը, որ մենք բան չենք բերել մեր հետ միասին, ոչինչ չենք տանելու մեր հետ, այլ ունենք ուտելիք ու հանդերձ, ուշտ ես այսօր լազաթա, պերիոդ աշխատանքի, գնա, դաշտել աշխատի, դիրը ժամանել աշխատի, շորնես հագնելու, վիշիա վաբշե, մինգի շատ բանի հետևից։ Սա է, որովհետև սրանով գրված է բավականացեք, իսկ ովքեր, այն, շարունակում ենք, իսկ ովքեր հարստանալ են ուզում, ովքեր միայն քարոզում են բարգավաճում, ովքեր մենակ քարոզում են ամեն ինչ մերնա, աշխարհի լավ ավտոները մերնա, աշխարհի լավ տները մերնա, աշխարհի լավ դաչաները մերնա, աշխարհի լավ ծովափները մերնա, աշխարհի լավ շենքերը մերնա, եթե մենք սա ենք վերցնում մեր կյանքի հիմքը։ Հիմա կարդամ շարունակությունը։ Իսկ ովքեր հարստանալ են ուզում,
ընկնում են փորձության եւ որոգայթի եւ բազում անմիտ ու վնասակար փորձությունների մեջ, որոնք մարդկանց ընկղմում եւ տանում են դեպի կորուստ, որովհետեւ ամեն ճարիքի արմատ փողասիրությունն է։ Ողքինիդ ասա ամեն ճարիքի արմատ փողասիրությունն է։ Որին ոմանք ցկտելով վրիպեցին հավատից եւ իրենց գցեցին բազում ցավերի մեջ։ Ուրեմն մենք, որպես քրիստոնյաներ, պետք է ունենանք մեր մեջ նաև բավարարվածության զգացում։ Որովհետև Տերը մեզ տանում է այնտեղ, որտեղ մենք բավարարվածության զգացում պետք է ունենանք, բավարարվենք։ Եվ հովիվը ինքը պետք է որոշի, թե ոչխարը ինչքան ուտի ու ինչից ուտի։ Եթե ոչխարին թողեք, փորձեք, առաջի փորձում եք, ով որ ունի անասուն ոչխար կամ կով, ցեզ ասեմ, բայց եթե չնեղանաք իստից։ Գնացեք մի մեշով կոմբիկեր դրեք, այդ կովի թեմը, թե լրիվ չուտի, ինձ հաջորդորդ եկեք ասեք կով, չկիրավ։ Կուտի, ու կսատկի։ Այսինքն մենք երբեմն ոչխարի պես ենք, մենք շատ անգամ մարդիկ կան, որ դեմ են տալիս տարբեր գրականություններ, դիվաբանություն, չգիտեմ ինչա բանություն, ռեշտակաբանություն, էսխոտոլոգիա, չգիտեմ ինչոլոգիա, վիտնեսի գրքերը, խորհուրդ բաներ, ծայրահեղ բաներ, մեծ բաներ, եւ տալիս են այն ոչխարին, ով որ ըսկի Սալոմից նոր հազիվ այն բանը բրճկում, առաջի գարնան բաներն բրճկում, կսատկի, չի կարող անում, որովհետև գոյություն ունի կերակուրի բալանս, որը Տերը տալիս է ժամանակին իր ոչխարին, եւ հավատացիք ձեզ մի բան կասեմ, սա իմ վրա չեմ վերցնում մի վերագրեք, թեկուզ սա էլ բացառություն չէ, որ եթե Աստված մեկին տալիս է հոգություն եւ տալիս է հոտ, տալիս է նաեւ նրանց կերակրելու ունակություն։ Միտք եւ իմաստություն ինչքան կերակրել եւ որ կա։ Եվ նրանք ովքեր որ այն սովորական կերակրով կերակրվում են եւ աստիճանական են բարձրանում, նրանք հասակ կարողն եւ չեն վրիպի հավատալ։ Բայց նրանց որ խտացած կերակուր է տալիս, խտացած է, հետո տեսնես ուրիշ ձևերով պետք է հանես այդ խտացած կերակուրը։ Այն որ ասում են շատ կերավ, դիպա, այդպես բաներ եք ասում, չէ՞։ Ուրեմն իր հովին լավ ճանաչող ոչխարին թվում է թե 23 Սաղմոսը հենց իր համար է գրված։ Կթվա թե 23 Սաղմոսը հենց ինքն է գրել։ Ոչ թե Դավիթը։ Կարդանք միասին 23 Սաղմոսը։ Հետո մի տեղ կարդամ ու վերջացնենք։ Սաղմոս 23-ը, տեսեք, ում համար հարազատ կթվա այս Սաղմոսը։ Ես որ կասեմ, դուք մտածեք, ձեզ սրտից է գալիս այս խոսքը, թե Դավթի։ Տերը իմ հովիվն է։ Ում սրտից է գալիս։ Հաջորդը, ես ոչ մի բանի կարողություն պիտի չունենամ։ Ում սրտից կգա, ամեն նախատության ձեր բարձր, որ իմանա շատ է թե քիչ։ Նա կանաչ տեղերում հանգստացնում է ինձ եւ հանդարտ ջրերի մոտ է տանում ինձ։ Մնացածը հետո կան կարողանանք այս հանդարտ ջրերի մյուսները։ Իմ անձին հանգիստ է տալիս։ Ինձ առաջնորդում է արդարության շավիղների մեջ իր անվան համար։ Թեև մահվան շուկի ձորի մեջ էլ գնամ, չարից բնա պիտի չվախենամ, որովհետև քո ցուպդ ու քո գավազանդ ինձ հետ են, որ մխիթարում են ինձ։ Դու իմ առաջին սեղան ես պատրաստում իմ թշնամիների դիմաց, դու իմ գլուխը օծում ես յուղով եւ իմ բաժակը խիստ լեցուն է։ Հենց բարիք ու ողորմություն կգան իմ հետևից իմ կյանքի բոլոր օրերում եւ Տիրոջ տան մեջ կբնակվեմ շատ երկար ժամանակ։ Օրինակ, ում թվաց, որ այդ Սաղմոսը կարծես ինքն է գրել։ Դուք երանելի մարդիկ եք։ Դուք երանելի մարդիկ եք, որովհետեւ այդ խոսքերը դուք հարազատ եք զգում, ձեր միջից ձեր սեփականությունն եք զգում, Քրիստոսի ձայնն եք զգում, որովհետեւ դուք ձեզ այդ գարի պես, գարի փոխարեն եք զգում։ Ահա թե ինչու։ Եվ Եսայիա մարգարեության 43-րդ գլուխը վերջի խոսքը կլինի հավանաբար կամ նախավերջին կարդամ, սա է. Հիմա ով Հակոբ, քեզ ստեղծողը, ու ով Իսրայել, քեզ ձևակերպող Տերը այսպես է ասում։ Հիմա կողքինիդ Հակոբ մի ասա, իր անունն ասա։ Հիմա ով քեզ ստեղծողը, եւ ով մրգաշար, եթե արևիկցի ասա արևիկ, սովետական, քեզ ձևակերպող Տերը այսպես է ասում։ Մի վախեցիր, վասնզի ես քեզ փրկեցի։ Քեզ անունով կանչեցի։ Դու իմն ես։ Եթե ջրերից անցնես, քեզ հետ պիտի լինեմ։ Եթե գետերից անցնես, պիտի չընկնվես։ Երբ կրակի մեջ քայլես, պիտի չհայրվես։
բիլիչը բռնկեցնեն։ Քանզի ես քու Տեր Աստվածդ մրգաշատի սուրբը ով փրկիչն է։ Հիմա Պողոս առաքյալն ասում է, եթե Աստված մեր կողմն է, ով կարող է լինել մեզ հակառակ, նա որ իր որդին իսկ չխնայեց, այլ մեր բոլորի համար մահվան մատեց նրան, ինչպես մեզ չի շնորհելու ամեն ինչ նրա հետ մեկտեղ։ Ես Սուրբ Գիրքն ասում է, որ մի օր մենք նրան ճանաչելու ենք այնպես, ինչպես որ ճանաչվեցինք նրանից։ Այսինքն կա մի օր, ինչպես Աստված գիտի ինձ եւ քեզ, այսպես դու նրան ճանաչելու ես։ Այսինքն այն օվկիանոսը, որի մասին ասացի, որ հատակ չունի, այն լեռը, որ ասացի, որը բարձունքի գագաթ չունի, մի օր, երբ որ մենք հայտնվենք այնտեղ, որտեղ Տերն ասաց, դուք ինձ ոչինչ չեք հարցնի այդ օրը, եւ ես գոգնոց կապած պիտի ծառայեմ ձեզ, այս օրը գրված է, որ դուք կճանաչեք նրան այնպես, ինչպես դուք նրանից ճանաչվեցիք։ Հրաշալի չէ՞։ Չարժե այսպեսի հովիվ ունենալ, չարժե այսպեսի մեկին ամբողջ կյանքը տալ, չարժե այսպեսի մեկին օրվա մեջ 2 ժամ 40 րոպե տալ, չարժե այսպեսի մեկի համար կյանքը տալ, չարժե այսպեսի մեկի համար պատիվ անել եկեղեցի գալը իր համար որպես ամեն առաջի անհրաժեշտություն։ Ես ես կասեմ, եկեղեցի գալը ձեզ համար համարեք որպես պատիվ։ Պատիվ ունեմ եկեղեցի գնալու, պատիվ ունեմ չորեքշաբթի ծառայության գնալու, պատիվ ունեմ աղոթքաժողովին գնալու, պատիվ ունեմ իմ փողոցային տասնյակին գնալու, պատիվ ունեմ Տիրոջը ծառայելու իմ բոլոր կարողություններով։ Իսկ դաշտը երկրորդական պլան։ Ու կտեսնեք, այդ տարից իր դաշտը ավելի լավ արդյունք կտա։ Ոստեղ խնդրում եմ, ես ուզում եմ մեր եկեղեցում, այսպես վերջաբան որպես կանք աղոթքի։ Աստծո գործը ձեր համար դասեք ամեն ինչից առավել եւ առաջի կարևոր գործը։ Մնացած բոլոր գործերը դրեք հետին պլան։ Աստված ձեր գործերը կաջող եւ առաջ կտալու։ Այլապես դուք գնաք ձեր գործի հետևից, ձեր գործը գնի ձեր հետևից։ Ու դուք իրար չեք բռնի կյանքում։ Ինչպես մենք եղել այս 7 երեխայ ունեցել, ես հիշում եմ իմ կինը ամբողջ օրը ընկել էր լվացք հետևից, լվացն իր հետևից, հետո չեք կապնում իրար։ Բայց եթե Աստված ուզենա օրհնի, հետո ինչպես վերջում Տերը օրհնեց, մեր երեխեքը ծնվեցին երեխեք, որ մի քանի ամսականից հետո այդ տակները չէին թռչում, բարուրի մեջ չէին թռչում։ Այ քեզ բա, բարուրի երեխեն լացի նվան անգստանա ցույց է տալիս, որ խելք չունես բան եմ ուզում։ Եվ լվացքը սկսեց քչանալ, շատ բաներ քչանալ, ուտելիք սկսեց շատանալ։ Մեկը դարձավ երկուս, մի կասի ուտելիքն էլա շատ ուզում, հա շատ ուզում։ Որտեղ մի ժամանակ որ երկու մեշոկ ալուրը մի ամիս չէր եկում, հəbի մի մեշոկը մի ամսվա մեջ հավելում է։ Մենք ենք քիչ ուտում։ Չէ, լավ է։ Ոչ ուտում ենք, մի քիչ շատ չգիտեմ։ Աստված սկսում է օրհնել։ Արտասահմանից են տալիս, չեն տալիս, հատկայինները, բան։ Հարկ Տիրոջը։ Ովքեր մեր մեջ առաջին անգամ են, որ որոշում են իրենց սրտի մեջ, որ Հիսուսը իմ Տերը պետք է դառնա, իմ հովիվը, իմ թագավորը, իմ Աստվածը, եւ ես իմ կյանքը ուզում եմ տալ այ եղբայր այդ քո ասած Հիսուսին։ Եթե կա խնդրեմ առաջ։ Եթե ոչ կանգնենք ոտքի։ Տեր, մենք շնորհակալ ենք քեզանից։ Եվ օրհնում ենք քո սուրբ անունը։ Դու մեր հովիվն